X մարդիկ պատրաստվում են X հիվանդության հարուցչի օգնությամբ կենսաբանական գրոհ իրականացնել, օտար երկրյա իրենց տերերի պահանջով նրանք ահաբեկում էին մեր բնակչությանը, բարի բուն իմաստով, դա ես համարում եմ ահաբեկչություն։ Մեր երկրում, ինչպես դուք տեսնում եք, հիմա արդեն տրենդային է դարը, լկտի սուտը, այսինքն պաշտոնյաները կարող են նայել իրենց սեփական ժողովրդի աչքերին և լկտի ստել։ Նույնը, ասեմ ձեզ, տեղի ունենում առողջապահության ոլորտում։ Դուրս եկեք փողոց, տեսեք որքան մարդիկ կան կացարան չունեն, փողոցում սառում են։ Այդ պայմաններում առաջարկել շների համար կացարան, ասել եմ և կրկնում եմ, անբարոյական է։ Կենթանիները, որոնք այսօր վտանգ են ներկայացնում և ահաբեկում են մեր բնակչությանը, պետք է վնասազերծվեն։